Աստուծոն փառավորվի քույր եղբայրներ։ Մեր Աստված կենթանի է, մեր Աստված սուրբ է։ Քույր եղբայրներ, Աստծո խոսքը Աստվածաշունչը մենք կարդալով ավելի ու ավելի մոտենում ենք Աստծուն, ավելի ու ավելի հասկանում ենք Աստծո մեծությունը, ավելի ու ավելի հասկանում ենք Աստծո ողորմությունը։ Այդքանից հետո, այսինքն այդքանից առաջ, ամենասկզբից տեսնում ենք մեր մեղավոր վիճակը, մեր խեղճ վիճակը, մեր տկար վիճակը, ու տեսնում ենք Աստծո ողորմությունը, Աստծո սերը, Աստծո գութը, ինչ հար է մեզ համար ու մինչև մեր վերջին օրը անելույա։ Քույրեր եղբայրներ, ուզում եմ կարդամ Նաոմի մարգարեության առաջի գլուխ 7-րդ համարը։ Տեսեք ինչ ասում Մարգարեն. «Բարի է Տերը, ամրոց է նեղության օրումը, և նա ճանաչում է իրեն ապավինողներին»։ Բարի է Տերը։ Քույրեր եղբայրներ, հենց սկզբից, որ կարդում ենք Աստվածաշունչը, տեսնում ենք, որ Աստված երկիրը ստեղծեց, առաջի օրը խավարը լույսից զատեց, և ինչ ասում, ասում է, և տեսավ, որ լույսը բարի է։ Հետո շարունակությունը, որ կարդում ենք, տեսնում ենք, որ Աստված ստեղծեց երկինքը, երկիրը, կենդանիները, ծառերը, ծաղիկները, բույսերը, և ամեն մի օրվա ստեղծագործությունից հետո Աստված նայում է և ասում է, և տեսավ, որ բարի է։ Աստծո ամեն ստեղծագործություններ, քույրեր եղբայրներ, Աստված ինքը հաստատեց, որ բարի է։ Բայց երբ որ 6-րդ օրը Աստված մարդուն ստեղծեց, քույրեր եղբայրներ, ես դրա վրա շատ եմ մտածել, մարդուն չի ասում, և տեսավ, որ մարդը բարի է։ Ասում է, մարդուն օրհնեց, և ասաց իշխի, իշխի ամեն ինչի վրա, կենդանիների, ծառերի, ծաղիկների, այն ամեն բարիքների համար, ամեն բարիքների վրա իշխի, որ ես ստեղծել եմ։ Ինչի քույրեր եղբայրներ, մարդուն չասավ բարի է, որովհետև ինքը մարդուն ստեղծեց իր նմանությամբ, իր պատկերով։ Մեր Հիսուս Քրիստոսը, մեր Աստվածը, քույրեր եղբայրներ, ինքը բարի Աստված է, ինքը սուրբ Աստված է, ու իր ամեն մի ստեղծագործությունը բարի է, ամեն մի ստեղծագործությունը բարի է։ Այդ ես եմ, այդ մարդն է, որ շատ ժամանակ տրտնջում է, շատ ժամանակ Աստծո ստեղծագործություններին անուն է դնում, չար աչքով է նայում, իրան հաճելի գործերին չի նայում, ես ինչ է, ես ինչ է, այդ տրտուժն է, քույրեր եղբայրներ։ Տեսեք ինչ ասում, քույրեր եղբայրներ, Ծննդոց առաջի գլուխ 31 համարը։ «Եվ Աստված տեսավ բոլոր ինչ, որ արել էր, և ահա շատ բարի էր»։ Աստված ինչ, որ ստեղծել է, քույրեր եղբայրներ, դա շատ բարի է։ Ինչու եմ ես չար աչքով նայում, ինչու եմ ես տրտմած սրտով նայում։ Ուզում եմ մի պատմություն պատմեմ, այս պատմությունը իրական ա եղել։ Մի հատ հիվանդանոցի պալատում մի հատ տարեց հոգևոր պապիկ ապարկած լինում, հնենց ա լինում, այդ սենյակը մեկ մահճակալ ա ունենում, երկրորդի տեղ չի ունենում, այդ պապիկը պարկած ա լինում պատուհանի տակին, ու հիվանդները շատ են լինում, մի ուրիշ հիվանդ են բերում, տեղ չի լինում պալատներում, բերում են այդ պապիկի պալատ։ Քանի որ այդ պալատում տեղ չի լինում, այս մարդուն պարկացնում են դռան տակ։ Այս պապիկը հոգևոր մարդ ա լինում, ոչ մի անգամ ոչ մեկի չի վիճում, ոչ մի անգամ ոչ մի քույրի չի տրտնջում, ամեն ինչից գոհ, ամեն ինչից շնորհակալ, ամեն ինչից Աստծուն փառք ա տալիս, բայց այս մի ազնվորությունը, որ բերում են, ինքը անշնորհակալ մարդ ա լինում, պատճառ ա գտնում քույրերի հետ վիճելու, ամեն ինչից բողոքում ա, օդը կեղտոտ ա, քույրերը ուշ են սրսկում, տեղը ճիշտ չտվին, ամեն ինչից բողոքում ա։ Մի օր էլ, որ էլիս ես բողոքում ա, ես պապին ասում ա,
Հիմա դրսում նայ էս ինչ կայլի դրսում։ Էս պալատի մեջ արդեն հոգնեցինք։ Էս պապը գլուխը թեքում ա պատուհանին, դուրս ա նայում ու ասում ա. Շատ գեղեցիկ օր ա։ Գեղեցիկ ամպեր են։ Ծառերը շատ գեղեցիկ են։ Ծառերի վրա թռչունները բույն են դրել։ Փողոցները մաքուր են։ Գետի արվակի ափերը գեղեցիկ, մաքուր, կանաչ, երեխեքը խաղում են, չեն վիճում։ Բարի բան ա ներկայացնում, բարի բան ա պատմում։ Ու հետո ոնց ցայգնում, որ երեկոյան էս պապիկը գնում ա Աստծո մոտ։ Աստծո մոտ ա գնում, էս մարդուն տանում են պապի տեղը։ Որ տանում են պապի տեղը, էս մարդը ֆռում ա պատուհանից նայում ա, ինչ ա տեսնում։ Փողոցները ամբողջությամբ կեղտի մեջ։ Գետ չկա, ծառերը ծուխտիկ, երեխեք չկան, մի հատ շատ կեղտոտ իրավիճակ։ Այդ վիճակին, որ քույրը մտնում ա, սկսում այլի բողոքելը, ասում ա, ուր ա գեղեցիկ բակը, ուր ա գեղեցիկ այգիները, ուր ա գեղեցիկ ծառերը, ուր են խաղացող երեխաները։ Այս քույրն ասում ա, ինչ գեղեցիկ բակ, ինչ խաղացող երեխաներ, ինչ հզում։ Ասում ա, բա որ գիշեր են մարդը մահացավ, երեք հարցրեցինք, ինձ նկարագրում էր, որ ամեն ինչ գեղեցիկ ա։ Այս քույրն ասում ա, ոնց կարա այդ մարդը այդ ձև բան ասեր, եթե նա ի ծնե կույր էր։ Քույրերի եղբայրներ, այդ պապը, այդ հոգևորը կույր էր, բայց նա հավատացել էր Աստծո խոսքին, որ Աստված ինչ որ ստեղծեց, ասավ բարի ա։ Ինչ որ ստեղծեց, քույրերի եղբայրներ, շատ գեղեցիկ էր։ Այդ դժգոհությունը իմ ներսից ա գալիս, այդ անհանգստությունը, այդ տրտունջ իմ ներսից ա գալիս, որ ես չեմ հավատում, չեմ վստահում, որ Աստված բարի ա, ու իր ստեղծագործությունը ամեն ինչ բարի ա, ու ինձ էլ օրհնել ա, ասել այս բարիքները իշխի։ Քրոյ եղբայրներ, մի քանի համար եմ առանձնացել, տեսեք առաջին մնացորդած 16:34 խոսքում Դավիթ թագավորն ինչ ասում, ասում ա, գոհացեք Տերից, որ բարի է, և նրա ողորմությունը հավիտյանը։ Գոհացեք Տերից, որ բարի ա։ Բայց ցավոք սրտի այսօր շատ անգամ այդ գոհության տեղը մենք տրտնջում ենք։ Մեր լեզվով ասած դե յոլա ենք գնում, բայց չենք հասկանում, որ այսօր եթե երեք հոգուց մեր ապրելակերպով, մեր նյութականով մի փոքր ցածր ենք, բայց այն 7 հոգուց առավել ենք, չենք հասկանում, անընդհատ տրտնջում ենք, բայց ասում ա, գոհացեք Տերից, որ բարի ա, որ նրա ողորմությունը հավիտյան ա։ Աստծո ողորմությունն ա, որ այսօր ես ստեղ նստած եմ, Աստծո ողորմությունն ա, որ ինձ ներեց, մաքրեց ու ինձ հավիտյան կյանք ա տալու, քույրեր եղբայրներ։ Սաղմոս 34:8 ասում ա, ճաշակեցեք ու տեսեք, որ Տերը բարի ա։ Ճաշակեցեք ու տեսեք, Աստված ուզում ա մենք իրան ճաշակենք, Աստված ուզում ա մենք իրա հետ մեկանանք, Աստված ուզում ա մենք փնտրենք իրան, բայց այսօր շատ ժամանակ մենք ճաշակում ենք աշխարը, ճաշակում ենք աշխարի չակերտավոր քաղցությունը, աշխարի չակերտավոր ուրախությունը, որտեղում ա մի քանի օր, մի քանի ժամ, մի քանի վայրկյան, ու մոռանում ենք, թեև գիտենք, որ աշխարը մեզ հավիտենական կյանք չի տալու, որ աշխարը կորուստ ա, այդքանը գիտենք, բայց էլի քույրեր եղբայրներ, մեր աչքը գցում ենք աշխարի բարիքներին։ Ինչի? Որովհետև կներեք, որ սենց եմ ասում, շատերս ամբողջությամբ չենք հավատում, որ Աստված բարի ա։ Տեսեք քույրեր եղբայրներ, Սաղմոս 145-ի 9-րդ համարում ինչ ասում, ասում ա, բարի է Տերը ամենի համար, և նրա ողորմությունը իր բոլոր գործերի վրա է։ Բարի է Տերը ամենի համար, և նրա ողորմությունը իր գործերի վրա։ Քույրեր եղբայրներ, Աստված ոչ մեկիս կորուստը չի ուզում։ Սուրբ գրքից նայենք Նաբուկոդոնոսոր թագավորին, հզոր թագավոր,
ում ուզում էր ապրեսնում էր, որ քաղաք ուզում էր ապրեսնում էր, որ քաղաք ուզում էր կոտորում էր, որ թագավորին ուզում էր գե, շատ հզոր մարդ էր, շատ հզոր մարդ, ու նույնիսկ ինքը Սեթրակ Միսակ Աբեդնագովին, որ գցեց կրակի մեջը, հրովարտակ ստորագրեց, որ սրանից հետո ով որ այս պատանիների աստծուն չպաշտի, իրան տուն նախպանոս լինի, կտոր կտոր լինի, բայց մի որոշ պարագա անցավ մոռանումա, եւ լատեսեք Նաբուկոդոնոսոր թագավորն ինչ ասում, ասում է ինքը այդ պալատում քայլում էր եւ ասում է, ահա այն մեծ Բաբելոնը, ես թագավորության տուն եմ շինել իմ մեծ զորությամբ եւ իմ մեծության փառքի համար։ Այս մարդը քուրեր եղբայրներ արդեն շատ էր հպարտացել, ասում է այս մեծ Բաբելոնը ես սարքել եմ իմ ուժի ձեռքով ու իմ փառքի համար, արդեն իրա փառքն էր փնտրում եւ ուզում էր որ մարդիկ իրան փառավորեն։ Ես չեմ ուզում կարդամ ժամանակի պատճառով, բայց այդ ժամանակ տիրոջ խոսքը կատարվեց Նաբուկոդոնոսորի վրա, որ պետք է գնաս խոտ ուտես արչարի նման։ Եվ այդքանից հետո քուրեր եղբայրներ, երբ որ Դանիել 4-րդ գլխի 37 համարում ասում է միտք եկավ իմ վրա, լատեսեք Նաբուկոդոնոսորն ինչ ասում, ասում է արդ ես Նաբուկոդոնոսորս փառավորում եմ երկնքի թագավորին, որովհետև ամբարտավանությամբ վարվողներին նա կարողանում է ցածրացնել։ Այդ դեպքից առաջ նա ասում էր ես իմ ուժով եմ կառուցել, իմ փառքի համար եմ կառուցել, բայց երբ որ Աստված խոնարհացրեց քույրեր եղբայրներ, ինչ հայտարարեց, ասավ ես ամբարտավան էի, եւ Աստծուն փառք ա տալիս, որ Աստված ամբարտավաններին խոնարհեցնում ա։ Քույրեր եղբայրներ, ես ինչի համար պատմեցի, Տերը բարի է ամենի համար, Տերը բարի է ամենի համար, Տերը բարի է ինձ համար, Տերը բարի է քեզ համար։ Այսօր եթե իմ մեջ կա հպարտություն, քույրեր եղբայրներ, եթե ես գիտեմ, չեմ ուզում խոնարվեմ, Աստված խոնարհացնելու է, Աստված խոնարհացնելու է, որ ես կորուստ չգնամ, որ ես անդարտ կորուստ չգնամ, թեև Նաբուկոդոնոսորը գիտեր Աստծո մասին, թեև Նաբուկոդոնոսորը տեսել էր Աստծո գործը, տեսել էր, որ երեք պատանիները դուրս եկան ամբողջ երկրի դեմ, չխոնարվեցին, տեսավ, որ երեք պատանիները այդ կրակը մտան, դուրս եկան, Նաբուկոդոնոսորը գիտեր, տեսել էր, հրովարտակ էր ստորագրել, բայց էլի պարտացավ։ Այսօր շատերս վայելել ենք Աստծո սերը, վայելել ենք Աստծո ներկայությունը, զգացել ենք Աստծո քաղցրությունը, բայց էլի մեր մեջ բաներ կա, որ չենք ուզում ազատագրվենք։ Տեր ազատագրելու է, Տեր ազատագրելու է, Աստված չի ուզում մեր կորուստը, այնա եթե Աստված ուզեր մեր կորուստը, մենք կորացենք, ինչի համար եկավ, ինչի համար մարդացավ, ինչի համար չարչարվեց, որ մենք հավիտյան կյանք ունենանք, քույրեր եղբայրներ։ Ողբ Երեմիա 3:33-ում մի հատ լավ համար ակրած, քույրեր եղբայրներ, ուզում եմ կարդամ, տեսեք ինչ ասում, որովհետև նա ի սրտե չի նեղացնում և տրտմեսնում մարդկանց որդիներին։ Սա Աստծո սրտի մասին ասեմ, քույրեր եղբայրներ, տեսեք ինչքան բարի Աստծո սիրտը, ինչքան մեծ Աստծո սիրտը, ասում է նա ի սրտե չի տրտմեսնում և նեղացնում մարդկանց որդիներին, թեև ես ամբողջ օրը մեղանչում եմ, թեև ամբողջ օրը մեղքերի մեջ եմ, բայց Աստված էլի իր սրտում ինձ չի ատում, իր սրտում իմ հանդեպ չարություն չունի, որովհետև իր սիրտը մաքուր է, ինքը բարի է, ինքը բարի Աստված է, ինքը ողորմած Աստված է, իր ձեռքի գործերը բարի են, քույրեր եղբայրներ, իր ստեղծագործությունները բարի են։ Ուզում եմ, քույրեր եղբայրներ, հիշենք Կայինի պատմությունը, ինչի համար իր զոհը չընդունեց Աստված, տեսեք քույրեր եղբայրներ ինչ ասում, Ծննդոց 4-րդ գլուխ 7-րդ համարը, 6-րդ համարից եմ կարդում, և Եհովան Կայինին ասեց,
ինչու ես բարկացել եւ ինչու ես երեսդ կախել չէ որ եթե բարի լինես կբարձրանա բայց եթե բարի չլինես մեղքը դրան մոտ պարկած է եւ նա քեզ է փապակում բայց դու իշխիր նրան երբ որ կայենը տրտմել էր գլուխը կախել էր աստված ասավ ինչի ասում է որ բարի լինեիր կբարձրանար զոհդ կընդունեի այսօր քուրեր եղբայրներ երեք անկեղծ լինենք մեր սրտերի մեջ կան շատ նեղվածություններ աստված գիտի իմ սրտի մեջ չկա բայց մարդիկ կան որ կան նեղվածություններ կան անհանդուրժականություններ կան դժգոհություններ տրտունջներ այդ զոհը այն աղոթքը որ մենք անում ենք վերև չի բարձրանում վերև չի բարձրանում աստված ուզում է որ մենք բարի լինենք մեր սիրտը բարի լինի մենք խնդրենք աստծո սրտից ունենանք մեր ներսը մաքուր լինի մենք հաճելի լինենք քուրեր եղբայրներ մենք պարզ լինենք թափածիկ լինենք որ մեր զոհերը մեր աղոթքները մեր խնդրվածքները բարձրանան վերև եւ տեսեք կայանին ինչ ասում ասում է մեղքը դրանը տարած փափագումա քեզ իշխիր նրան այսօր քուրեր եղբայրներ սատանան մեղքը անօրինությունը չարությունը կրապաշտությունը մեր ոտքերի առջև փափագումա մեզ սատանան մեզ փափագումա փափագումա որ մեզ մեղքի մեջ գցի սատանան փափագումա որ մեզ անօրինության մեջ գցի քուրեր եղբայրներ մենք էլ ենք մարդ բայց Տերն ասում է իշխիր իշխիր ինձանով իշխիր իմ խոսքով Աստծո խոսքը կենթանի է Աստծո խոսքը զորավոր է մենք կարող ենք մեղքին հակառակ կենալ Հիսուս Քրիստոսի անունով ես շատ ժամանակ ես աղոտ քանում եմ ասում եմ սատանա ես անտեր չեմ ես հայր ունեմ իմ հայրը Հիսուս Քրիստոսն է հարցունես գնա իրա հետ իմ ամբողջ խնդիրները ես ներկայացնում եմ իմ հորը հարցունես գնա Հիսուսի հետ իսկ սատանեն ով է Հիսուսի առջև ոչնչությունը քուրեր եղբայրներ մեղքը Հիսուս Քրիստոսի արյունի առջև ոչնչությունը անզոր է քուրեր եղբայրներ բերեք այս հավատք ունենանք այս հավատք ունենանք այն որ սատանան մտքերա բերում եթե աստված բարի է բանչու ես դու այսօր ես վիճակին եթե աստված բարի է ինչու այս երկիր ես վիճակին այդ ինչուները սատանեն է բերում որ մենք կասկածենք բայց մենք պետք է ասենք եթե իսկ նա սատանա աստված բարի է ամբողջ երկինքը երկիրն էլ անցնի խառնվի իրար ինչ ուզում ա լինի աստված բարի աստված ա աստված արդար աստված ա ինչ իրավիճակ ուզում է որ լինի իմ կյանքում մեղավորը դա ես եմ մեղավորը ես եմ աստված չի քուրեր եղբայրներ այդ մտքերը սատանեն ա բերում որ աստված մեզ թողել ա աստված մեզ ուրիշ աչքով ա նայում չէ քուրեր եղբայրներ ուզում եմ մի հատ համար կարդամ քուրեր եղբայրներ Հովանես 36 4-րդ համարը մենք տեսանք որ աստված բարի ա շատ համարներ կա աստվածաշնչում գրած աստծո բարության մասին ուղղակի ժամանակի պատճառով այդքանը չեն կարող կարդալ բայց եւ քուրեր եղբայրներ մեր աստված բարկասկոտ աստված էլ ա ինչքան որ բարի ա քուրեր եղբայրներ այնքան էլ բարկասկոտ ա ուզում եմ կարդամ Հովանես 36 Հովանես կները 3-րդ գլուխ 36 համարը Որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի իսկ որդուն չնազանդողը կյանքը չի տեսնի այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա Որդուն Հիսուս Քրիստոսին հավատացողը հավիտենական կյանք ունի շարունակության մեջ ասում է Իսկ որդուն չնազանդողը կյանքը չի տեսնի այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա Ու վրա Աստծո բարկությունը մնում այն մարդու վրա որ Աստծո որդուն չի նազանդվում որ Աստծո խոսքին չի նազանդվում իսկ նազանդվել քուրեր եղբայրներ դա շուրթերով չի դա կյանքա որ մենք պետքա ցույց տանք դա կյանքա որ մենք պետքա ապրենք
Եթե ես չեմ սիրում ավետարանը, եթե ես չեմ սիրում աղոթել, եթե ես չեմ սիրում կարդալ, եթե ես չեմ սիրում իմ քույրիկին, իմ եղբորը, իմ եկեղեցին, եթե ես չեմ սիրում Աստծո պատվիրանները, Աստծո ճանապարհները, ուղղակի բեռնով ասում եմ, հավատում եմ, դա այդ ձև չի քույրեր եղբայրներ, ես ստախոս եմ։ Աստուն հավատացող մարդը պետք է Աստծո ճանապարհների մեջ քայլի, պետք է սիրի Աստծո ճանապարհները, նա անդադ փափագելու է, հանդիպեմ Աստծուն, տեսնեմ ինչ նորություն ունի ինձ համար, այդ մարդու միտքը պետք է տա Աստծուն, իսկ ես երբ միտքս տալիս եմ Աստծուն, Աստված իմ հետ խոսում է, Աստված ինձ ասելու բան ունի, Աստված ինձ շտկելու բան ունի, քույրեր եղբայրներ։ Բայց շատ ժամանակ, քույրեր եղբայրներ, մենք մեր ապրած կյանքով չենք հնազանդվում Աստծո խոսքին, մենք ավելի շատ հնազանդվում ենք մեր առօրյային, ավելի շատ տեղավորվում ենք մեր ժամանակի մեջ, քան թե Աստծո խոսքի մեջ, բերեք անկեղծ լինենք, ավելի շատ ապրում ենք բարեկամի հարազատի համար, քան թե Աստծո համար։ Այս վերջերս մի հատ դիպաց եղավ մի հատ եղբոր, ասում եմ, եղբայր, ընդհանուրի մեջ ոչ ճիշտ բաներ արել, ասում եմ, եղբայր, մեզ վայել չի, ֆրիզմում նա թեկավ, ասում ա, աղբերս ասել, աղբորս ասածը անարգեմ, անտեսեմ, էլ բան չասեցի, ես իմ մեջ աղոտք եմ անում, քույրեր եղբայրներ, աղբերս ինձ համար հավիտենական կյանք չի պատրաստել, աղբերս ինձ համար արյուն չի թափել, ես կարող եմ աղբորս էլ չվշտացնեմ, ես պետք է Աստծո խոսքը բարձր պահեմ, իմ հարազատին էլ ասեմ, որ գիտես, ինձ համար առաջնային Աստվածը, ինձ համար առաջնային Աստծո խոսքն է, ես չեմ կարող, ես իզուրով չեմ Աստծուն վստահեցնելու, քույրեր եղբայրներ։ Եթե մենք հնազանդվենք Աստծո խոսքին, հնազանդվենք Աստծո որդուն, Աստծո բարկությունը մեր վրա չի գալու։ Հենց մի փոքր մենք շեղվում ենք, հենց մի փոքր մենք սխալների մեջ ենք ընկնում, ու գիտակցելով, որ այդ սխալը մեր կյանքում կա, ու ջանք չենք անում, որ ազատագրվենք, ջանք չենք անում, որ այդ սխալից դուրս գանք, մաքրվենք, Աստված մի հատ մեզ դաստիարակում է, Աստված մի հատ մեզ զգուշացնում է, ու թվում է, թե Տերը բարի չի, այնքան բարի է, քույրեր եղբայրներ, որ մեզ դաստիարակելու համար է զգուշացնում, որ ուզում է, որ ես այդ մեղքից դուրս գամ, որ ես այդ տիղմից դուրս գամ, ինքը Սուրբ Աստված է, ինքը մեղքի այդ գործ ունի, իրա սրբության մեջ մեղք չկա, քույրեր եղբայրներ, այդ դաստիարակչական մեթոդները, որ Աստված մեր կյանքում տանում է, դա իրա բարությունից է, որ մենք ազատագրվենք, որ մենք առաջ գնանք, մենք շարժվենք, մենք այդ մեղքի մեջ չմնանք, ու շարունակության մեջ ասում է, ամրոց է նեղության օրումը։ Քույրեր եղբայրներ, էլի ժամանակի առումով չեմ ուզի շատ համարներ կարդամ, Աստծո խոսքը, Աստվածաշունչը, որ կարդում ենք, շատ մարկեքի ենք տեսել, որ նեղության մեջ ամբողջությամբ ապավինել են Աստծուն, ու այդ նեղությունը հաղթահարել են Աստծո կամով առանց ոչ մի փորձության, առանց ոչ մի նեղության, առանց ոչ մի կորուստի ու չգիտեմ ինչի։ Նայենք Հովսեփի կյանքը, Հովսեփը երբ որ եղբայրների կողմից վաճառվեց, բերդում էր, տեսեք ինչ ասում, ասում է, Եհովան նրա հետ էր, և նրա ամեն արածները հաջողվում էր։ Այսօր եթե ես և դու նեղության մեջ ենք, մենք գիտակցենք, որ Եհովան Աստված մեզ հետ է, Աստված ասում է, ես ամրոց եմ նեղության օրումը, ես ամրոց եմ, քեզ պահապան եմ քու նեղության օրումը։ Բայց շատ ժամանակ, քույրեր եղբայրներ, մենք ընկնում ենք նեղության մեջ, վարվում ենք Հովսեփի պես, կներեք, վարվում ենք սավուղի նման, Հովսեփը տեսեք նեղության մեջ էր, իր հույսը Աստված էր, ու Աստված իր հետ էր, ու իր ամեն գործը հաջողում էր, բայց երբ որ
Գողիաթը դուրս եկավ Իսրայելի դեմ, Սավուղի դեմ, ինչ ագրած, ասում է Սավուղը ու բոլոր Իսրայելը վախեցան։ Սավուղը ու բոլոր Իսրայելը վախեցան։ Ու Սավուղը արդեն միջոցներ էր փնտրում, ով որ Գողիաթին հաղթի հարստություն կտամ, աղջիկաս կտամ, իր հոր տուն ազատ կլինի։ Այսօր քույրեր եղբայրներ, շատերս այդ Սավուղի հոգեբանությամբ ենք։ Հենց մի փոքր ընկնում ենք նեղության մեջ, աչքերներս կարճում ենք ուրիշտեղ, առաջարկում ենք մեր օգնությունը, ինձ օգնի ես հարցով, ես քեզ կօգնեմ։ Տուն ենք ծախում, մեքենա ենք վաճառում, այն ենք անում, ամեն ինչ անում ենք, բայց մոռանում ենք, որ Տերը բարի է, ու Տերը ասում է, ես ամրոց եմ քեզ նեղության օրումը։ Ու մոռանում ենք, որ եթե ես այսօր նեղության մեջ եմ, ինքը իմ հերն է, ինքը տեղյակ է, ինքը գիտի, ինքն է թույլ տվել։ Եթե ինքը չրամայի, եթե ինքը չողորմա, ով կարա ինձ այս նեղությունից ազատել։ Ոչ մեկը, ոչ մեկը։ Աստված ուզում է մենք Հովսեփի պես լինենք, որ ամբողջությամբ հուսանք իրան, այլ ոչ թե Սավուղի նման, մի փոքր նեղություն, ու ես տեսնեմ, ում ինչ եմ տալու, որ այս նեղությունից ազատի։ Բայց տեսեք Դավիթը Աստծո խոսքով առաջ գնաց։ Այսօր քույրեր եղբայրներ, շատերս Դավիթներ ենք Աստծո խոսքով։ Աստծո խոսքը մեր մեջ է։ Մենք չվախենանք Սատանայից, մենք չվախենանք մեղքից։ Այն որ Սատանեն մի փոքր մեղքը մեծացրել է, մի հատ մեծ մեղքա ցույց տալիս, որ ասում է վերջ, այս մեղքին ներում չկա, վերջ, այս նեղությունից դու էլ դուրս եկողը չես, դու հիշի, որ Աստծո խոսքը զորավոր է, որ Աստծո խոսքը կարող է այդ մեղքը ոչնչացնել։ Միայն հավատք ունենան քույրեր եղբայրներ։ Դավիթին երբ որ այդ զենքերը, զրահները հանեցին, ինքը չկարեցավ, այդ մարմնավոր, այդ պաշտպանվելու բաները իրանը չէին, ծանր էին, չկարողացավ։ Ինք ամենակարևորը իր հետ ուներ Աստծո խոսքը, ինք ամենակարևորը իր հետ ուներ այդ համարձակությունը։ Այսօր էլի եմ կրկնում, Սատանան շատ ժամանակ բերում է մեր աչքերին մեղքեր, մեծ մեղքեր, որ թվում է թե դրան լուծում չկա, բայց Տեր ինչ ասում Երեմիա մարգարեսում, ասում է, միթե իմ խոսքը մուրճի, որ ժայռերը փոշիացնի։ Բերեք ես հավատք ունենան քույրեր եղբայրներ։ Եվ վերջում ասում է, եւ նա ճանաչում է իրեն ապավինողներին։ Այսօր եթե ես ուզում եմ Աստծո կողմի ճանաչված լինեմ, պետք առաջինը գիտակցեմ, որ Աստված բարի է, չկասկածեմ Աստծո բարության վրա։ Երկրորդը ես հասկանամ, որ ինչ նեղություններ էր, որ լինի, ինչ փորձություններ է, որ կա, եղել է ու հետագայում պետք է լինի, քույրեր եղբայրներ, իմ հույսը ես կարչեմ Աստծուց, ես իմ օգնություն ուրիշտեղ չփնտրեմ, ես իմ օգնությունը Սավուղի նման ուրիշտեղի չփնտրեմ, մարդկան չգիտեմ ինչեր չխոստանան, որ ինձ օգնեք այս նեղությունից դուրս գամ։ Ես ստակ գիտակցեմ քույրեր եղբայրներ, որ այդ նեղությունից հանողը ինձ Աստված է։ Հստակ գիտակցեմ, որ այս վիճակի մեջ, որ ես կամ, Աստված տեղյակ է, ու մի հատ անձնակնություն անեմ այս վիճակից, ինչ ունեմ ես սովորելու, ինչ ունեմ ես սովորելու, այս վիճակի մեջ ինչ ունեմ ես թողնելու, ինչ պետք է թողնեմ, որ առաջ գնամ, քույրեր եղբայրներ։ Բայց էլի եմ ասում, ցավոք սրտի մենք տրտնջում ենք, բողոքում ենք, նեղվում ենք, նեղսրտում ենք, վշտաստում ենք մեր Աստծուն, բայց մեր Աստվածը բարի է։ Տեսեք քույրեր եղբայրներ, մի հատ համար եք արդամ ու աղոթեմ, Գաղատացիս 4-րդ գլուխ 9-րդ համարում ինչ ասում, ասում է, բայց հիմա, որ ճանաչեցիք Աստծուն, մանավանդ թե Աստվածանից ճանաչվեցաք, ինչպես է կրկին ետ դառնում դեպի այն տկար և աղքատ սկզբունքները, որոնց կամենում եք դարձյալ ծառայել։ Ասում է, որ Աստծուն ճանաչեցիք, մանավան, որ Աստծուն ճանաչվեցակ, մենք ամեն մեկս Աստծուն ճանաչվում ենք։ Էլ ինչու եմ ես ետ դառնում,
Էլ ինչու եմ հետ նայում այն մեղքի աշխարհին։ Էլ ինչու եմ ես ուզում ծառայության գնալ սատանային, ծառայության գնամ մեղքին։ Մենք վերստին ծնված մարդկեք ենք, քույրեր եղբայրներ։ Այն հին մարդը մենք թաղել ենք, մենք ազատ ենք, մենք հիմա լեսվելու ենք Աստծո խոսքով, մենք հիմա լեսվելու ենք ավետարանով, մենք հիմա յուղ ենք հավաքելու, քույրեր եղբայրներ։ Մենք միշտ գիտակցենք, ամեն վարկյան մեր միտքը զգոն լինի, որ մենք Աստծո ճանաչված ենք, որ Աստված մեզ ճանաչում է։ Եթե այդքանը մենք ամեն վարկյան հասկանանք, գիտակցենք, արդեն մենք մեր քայլերում զգուշ կլինենք, մենք մեր քայլերում ուշադիր կլինենք, որ մեր Աստծուն չվշտացնենք, որ այն բարկությունը, որ Աստված ունի, մեր վրա չկա, քույրեր եղբայրներ, կանգնենք աղոթելու։ Շնորհակալ եմ երկնային